կան խորովածներ չեն անում, բայց ես ուզում եմ ցիտատ կարդամ, զուտ որպես ցինիզմի եւ լպիրշության հատված Նիկոլ Փաշինյանի այսօրվա քաղաքացու ֆեյքովա, մենք հասկանում ենք, չէ, որ այսպես կոչված չակերտավոր քաղաքացու տոնը Նիկոլ Փաշինյանի չգոյության առաջի վարկյաններից վերանալու է։ Ինչ ասում այսօր Նիկոլ Փաշինյանը շնորհավորելով հպարտ քաղաքացու օրը։ Հեղափոխության առաջնային եւ առանցքային նպատակներից մեկը լիովին իրագործվել է։ Հայաստանում այլևս որևէ մակարդակում ընտրություն չի կերտվել։ Այստեղ ընթացքում ռեպլիկի կարգով հիշեմ, որ կերտվել է անգամ ԿՊ վարչության ընտրությունը։ Էլ ես չեմ խոսում այն մասին, որ բոլոր այն տեղերում, Վեդի, Վանաձոր, որտեղ ընտրվել են ընտրված համայնքապետեր, դեռ նրանց նկատմամբ հարուցվել են, ես զուգահեռ մեկնաբանելու եմ Նիկոլ Փաշինյանի ուղերձը, ընտրված բոլոր համայնքապետերը կալանավորված են, կամով կալանավորված չէ, նորից ընտրություններ են անում, ինչպես Սիսիանում, եւ փորձում են անցկացնել եւ անցկացնում են իրենց քայլող դերածոներին։ Ուրեմն խոսում է ժողովրդավարության մասին, այն խոսում է, որ երբևէ Հայաստանը այսպիսի ժողովրդավարական բաստիոն չի եղել, եւ դա ներկայացնում է որպես հպարտ քաղաքացու ձեռքբերում, եւ վերջում հարց է տալիս. Իսկ հպարտ է արդյոք այսօր Հայաստանի հանրապետության քաղաքացին, պիտի եւ պարտավոր է հպարտ լինել, որովհետեւ դիմակայել է դարակազմիկ մարտահրավերներին եւ վերջում իր մշտական անբարո կոչը, կեց է Հայաստանի հանրապետությունը, կեց են մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհում եմ բոլորիդ առաջ եւ հիմա, ամփոփելով հպարտ քաղաքացու 5-ամյակը, ինչ ունենք մենք, 10,000 կորոնավիրուսի համաճարակի ձոն, 5,000 44-օրյա պատերազմում պայմանավորված պատերազմում, Ալիևի հետ պայմանավորված պատերազմում 5,000 մեր որդիների զոհեր, որոնց ծնողների մի մասը ահա կանգնած են այստեղ, ունենք 309 անհետ կորածներ, որոնց ծնողներին ես երեք հանդիպել եմ 2 օր առաջ, եւ որոնց աշխատասենյակից աշխատասենյակ կներ եք այդ բարի համար, ուղակի օրեն գնդակի նման, ավելի կոպիտ բան չասեմ, հա, ուղարկում են, եւ հատուկ հանձնարարություններով դեսպանը ծնողներին ասում է, ի՞նչ է, ուզում եք, որ ես վիշտը իմ դուրն էլ գա թակի, երբ որ նրանք ընդհանրապես ուզում են իմանալ, ի՞նչ եղան իրենց երեխաները։ Մենք այսօր դիահերձարաններում ունենք 100 դիակներ եւ սրբապիղծ պաշտոնյաներ, դեռևս չնույնականացված, կամ այսպես ես եմ տեսել, այնտեղ դիակել չկա, ամեն կտորի վրա սպիտակ, որի մեջ կտորներն են գրված է ֆրագմենտներ, եւ այնքան անբարո են, որ ասում են ծնողները 300,000 դրամից չզրկվելու համար չեն գալիս եւ իրենց դիակներին չեն տանում։ Խոսել եմ ծնողներից մեկի հետ, այո, իբր ասել են դիակը նույնականացված է ազմետիկի զորական, 4 ռազմեր փոքր ոտքով, փոքր կոշիկի ռազմեր համարը 4 ռազմեր փոքր, ասում են սա քո որդին է, երբ որ ծնողը ուղարկել է նույնականացման Եվրոպա, պարզվել է, որ իր 18 տարեկան որդու փոխարեն 40 անց դիակի ասում են սա քո որդին է եւ պիտի դա գաս եւ տանես։ Ինչ ունենք այսօր, հպարտ քաղաքացու օրը, ունենք 138 օր շրջապատման եւ բլոկադայի մեջ գտնվող Արցախ, ունենք այլևս Լաչինում տեղադրված մաքսակետ, անցակետ, հենց այս պահին ինձ տեղեկացրեցին,
որ տեղադրում են նաև ռենգեն սարքեր, որպիսի ամեն անցնողից Հայաստանի Հանրապետությունից մի հատ ռենգեն ամեն, երևի նաև արյան և մեզի անալիզեն, հետո կուզեն, սա կոպտագույն խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակող հայտարար կապիտուլացիոն համաձայնության, որի տակա նաև Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը և որտեղ որևէ բարդ չկա Բերձորում մաքսակետ տեղադրելու մասին և ի պատիվ այլևս տեղադրված մաքսակետի էկո ֆեյք ակտիվիստները բացել են ճանապարհը, որտեղ այդ ճանապարհում նրանց ներկայությունը այլևս ոչինչ է, որտեղ այնտեղ տեղադրված է անցակետ և Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի միայն ադրբեջանական մոնիտորինգի տակով կարող է անցնել։ Մի բան էլ ասեմ, ունենք շատ կարևոր է, չէ՞, մենք այսօր նշում ենք հպարտ քաղաքացու օրը 2021-23 թվականներին, ես չեմ խոսում 44-օրյա պատերազմի մասին, 21-23 թվականների պատերազմներում սեպտեմբերյան, հետո ջերմուկի դիրքերի, մենք ունենք 300-ից ավելի զոհ, մենք ունենք ազատ գյուղում անհայտ պայմաններում այրված 15 զինվոր և նրանց ծնողներին, որ դռներ են թաքում, այն օրը, որ կառավարության դռներն էին թաքում և ուզում էին արժանանալ հպարտ քաղաքացիների հպարտ ղեկավար Նիկոլ Փաշինյան